ժողք մեծնել, վայրահաչել, իսկ մենք հենց ամենասկզբից դրվեցին նաև ուրիշ խնդիրներ։ Մենք մեզ շատ հզոր էինք զգում։ Շատ հզոր էինք զգում։ Մենք մեր դարջև դրեցինք ավելի մեծ խնդիրներ։ Որ ինքն ասում է, բանավոր պայմանավորվել են, բայց իրականում Սյունիքի հողերը մի քանի 140 կիլոմետր հանձնվել են ադրբեջանցիներին։ Դրա մասին տղեկ խոսան, այսօր առիթա մի քիչ էլ տնտեսությունից խոսանք, որովհետև այդ մարդը խոսում է իր տնտեսական հաջողություններից, ես ձեզ ասելու եմ այնպիսի թվեր, որոնք շատ ընկալելի են, ու դուք պիտի հասկանաք ինչ վիճակում է Հայաստանը, եւ այսպես բոլոր համեմատությունները ես անելու եմ 2017 թվի վրա, որի նկատմամբ հիացած չեմ, միշտ եղել եմ քննադատը, բայց հիմա նայենք 2020-2017-ի համար, 3 տարում ինչ է արել այդ անաստվածը։ Համախառն ներքին արդյունքը երկրի տնտեսությունը աճել է 5.2%-ով։ 2018-ին աճել է 5.2%, 2019-ին 7.5%, 2020-ին պակասել է 7.5%։ Երբ որ ինքը ասում է դա պանդեմիայի արդյունք է, հիմա ես ձեզ թվեր ասեմ, 2020-ին որ երկրում տնտեսությունը ինչքան է պակասել։ Ադրբեջան պակասել է 4.3%։ Հայաստան 7.5%, Վրաստան տնտեսությունը պակասել է ուրեմն 5%-ով, Հայաստան 7.5%, Ռուսաստան տնտեսությունը պակասել է 3%-ով, Հայաստան 7.5%, Թուրքիա, Իրան տնտեսությունն աճել է, Ամերիկայի Միացյալ Նահանգներ տնտեսությունը պակասել է 3.5%, այս տնականդի սարկասնա։ Իսկ այդ 5% աճը ինչ է, ժողովուրդ, ինչ որ բան աճել է, նայում ես 72 հիմնական արտադրատեսակները բոլորն անկում են, ինչն է աճել 35%-ով գումարային 3 տարում հանքարդյունաբերությունը, մետաղի հանքակարի արդյունահանումը հասել է 45 միլիոն տոննա, մեր ծանր տարիներին Վազգենը քիշի, մենք 8 միլիոն տոնից ավել չենք թողում արտադրել, արդյունահանել, մոլիտենն է, որ մեզ պիտի հերիքեր 300 տարի, 30 տարի հետո կվերջանա։ Հաջորդը, այս մարդու մոտ աճել են խաղային բիզնեսները, խաղատնային բիզնեսները 18%-ին 37%, 19%-ին 23%, 20%-ին մի քիչ կրճատվել է, ոչ մի դրական շարժ չկա, այդ խաղատները, վիվարոներ, բաները, աճարապետներ, տոտո գեյմիկներ, այդտեղ նստած են նաև իրա ֆիլիկերը, այո, թազա բիզնես աճացել, բյուջեն, այս մարդու սարկած բյուջեն, բյուջեն անցյալ տարի փակել է հարկային եկամուտներ 1.385 միլիարդ, ինչքան պիտի լինեն 1.602 միլիարդ հաստատված էր բյուջեն, դրանից հետո հայտարարում է բյուջեն գերակատարվել է, համեմատության համար 2017-ի բյուջեն հարկային եկամուտները նեղել են 1.158 միլիարդ կամ 2.410 միլիոն դոլար, հիմա եղել է 2.600 միլիոն դոլար, 150 միլիոն դոլարը ինքը կնաճի արդյունքա, ոչ մի բյուջե չունի,
առաջին անգամ սա այնքան բյուջե չունի, որ Եվրոբոնդա թողարկում, որ բերի աշխատավարձը։ Ես հասկանում եմ, որ եթե մենք պարտ ենք վերցնում, կամուրջ ենք սարքում, ունենք պարտ, բայց ունենք կամ